Բարեօր բաց հարթակի շրջանակում ենք շարունակում ենք խոսել խնդիրների մասին, որոնք ուզում են կամ պետք է ուզեն։ Հասարակությանը շաբաթ օրերին մենք ավանդույթի համաձայն խոսելու ենք մշակույթի մասին եւ խոսելու ենք կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի հարցերով նախարարի տեղակալ Արա Խզբալյանի հետ։ Բարևձեզ, պարոն Խզբալյան։ Բարևձեզ։ Պարոն Խզբալյան, սովորաբար ամեն տարեվերջին եւ տարեսկզբին հա ավանդական հարցը ինչպիսին է լինելու ֆինանսավորումը 2022 թվականին մշակույթի, որովհետեւ սկզբունքորեն դա շատ կարեւոր է այն իմաստով, որ այդ ֆինանսավորումը հա ինքը նոր ծրագիր է, նոր հա բյուջե, նոր նախաձեռնություններ, հա ինքը։ Դե հավանաբար տեղյակ եք, որ այս աղետալի իրադարձություններից հետո բնականաբար մի քանի անգամ վերաբաշխումներ են եղել եւ կրճատումներ են եղել օրհասական խնդիրներ կարգավորելու նպատակով, եւ բարեբախտաբար 2022 թվականին մենք կունենանք վերականգնված բյուջեն, այսինքն այն ծավալներով, ինչպիսին եղել է 2020 թվականին։ Սա կարծում եմ շատ լավ է եւ շատ կարեւոր է, եւ առայժմ վերականգնումը կարծում եմ բավարար արդյունք է մենք 2022 թվականին կունենանք նույն բյուջեն, ինչ 2020 թվականին։ Պարոն Խզբալյան, տեսեք, հիմա հասարակությունը, հանրությունը ավելի շատ կենտրոնացած է քաղաքական իրադարձությունների վրա, լինի դա արտաքին քաղաքական կամ ներքին քաղաքական ինչ որ հարցեր, եւ առաջին հայացքից կարող է թվալ, այսպես մշակույթը գնացել միտեղ թաքնվել է։ Իրականում մշակույթը այսպես իր կյանքով, հա, ուրույն կյանքով ապրում է, այդ ապահովելով են հնարավոր կամ կոմֆորտը, որ մարդիկ կարող են իրենք իրենց թույլ տալ այս պահին, որտեղ համերգասրահները լիքն են, որքանով որ ես եմ տեղյակ, թատրոնների հաճախելիությունն է բարեբախտաբար նոր գրախանութներ են բացվում եւ այնտեղ բավական լավ առևտուր է գնում։ Հիմա մշակույթը այդ իմաստով, եթե գնահատելու լինենք, այդ կյանքը ինչպիսին է։ Շատ լավ հարց եք տալիս, ես այն մտքին եմ, որ մշակույթը ոչ միայն չի թաքնվել, այլև աննախադեպ ձևով, շատ ցցում կերպով երևաց, թե մշակույթը աղետների եւ բարոյահոգեբանական ճգնաժամերի ընթացքում ինչ կարևոր թերապևտիկ նշանակություն ունի։ Եթե դուք կհիշեք, համավարակի ուրեմն սահմանափակումներից հետո, երբ մենք մեղմացրեցինք ուրեմն իրավիճակը, սահմանափակումները, ինչ մեծ հոսք սկսվեց դեպի համերգասրահ եւ թատերական դահլիճներ։ Մշակույթը իր թերապևտիկ առաքելությունը հաստատեց հերթական անգամ, մենք համոզվեցինք առաջին հայացքից այն պաթետիկ դրույթի ճշմարտության մեջ, որ իսկապես մշակույթը բարոյահոգեբանական մտնոլորտը կարգավորելու եւ այսպես ասեմ, ճգնաժամային իրավիճակները հաղթահարելու լավագույն միջոցներից է։ Եվ մշակույթը իր դերը լիարժեքորեն կատարեց, եւ մշակութային գործիչները իրենց դերը լիարժեքորեն կատարեցին։ Իհարկե ես առիթ ունեցել եմ խոսելու, որ նույն համավարակը ցույց տվեց, թե որ ստեղծագործական խմբերն են եւ անհատներն են այսպես կրեատիվ, արդյունավետ աշխատել, եւ ճգնաժամը նույնիսկ ինչ որ առումով իր դրական ազդեցությունը ունեցավ գեղարվեստական նոր ձևերի բացահայտման, արցանստիրույթում դիրքավորման տեսակետից, բազմաթիվ հետաքրքիր նախագծեր եղան հենց տնային պայմաններում, հա, օրինակ մի բան կարող եմ ասել միայն, ովքեր չեն տեսել, անպայման խորհուրդ կտամ նայել, ես չգիտեմ, դա ֆիլմ ասեմ, դա էքսպերիմենտ ասեմ, համազգային թատրոնի նախաձեռնությամբ, ուրեմն կյանքը հին հռովմեական ճանապարհի վրա, տնային պայմաններում, երբ մարդիկ տնից դուրս գալ չէին կարող, դերասանները տնային պայմաններում բեմադրել էին տեսարանները, դրվագները եւ նկարահանել էին ձեռքի տակ եղած պարագաներով, ամառանոցի, տան, պատշգամբի, այնպես որ շատ հետաքրքիր բան էր, եւ իհարկե երևաց նաեւ, թե ովքեր են մրցունակ կազմակերպություններ եւ ովքեր մրցունակ կազմակերպություններ չեն։ Եվ էլի եմ ասում, դեռ իր առաքելությունը ունի անելու, մենք հաճախ ենք հանդիպում տնօրենների հետ ու պայմանավորվել ենք մի բան, որ հատկապես հետ պատերազմական իրավիճակում անհրաժեշտ է ձևավորել կենսուրախության, կենսահաստատման, լավատեսության տրամադրություն։
Եվ սա նորմալ է, սա առողջ մտածում է, եթե մենք մազոխիստ չենք եւ եթե մենք չենք ուզում խելագարվել եւ ուզում ենք վերականգնել հանրային բնականոն շփումները եւ մարդուն վերադարձնել դեպի որևէ կայուն վիճակ, այստեղ ուղղակի մշակույթը անգերազանցելի եւ անմրցակցելի։ Մրցակցությունից խոսեցինք, որ որքանով որ ես եմ տեղյակ, ծրագիր կա որոշակի փոփոխության ենթարկել ֆինանսավորման հա տարբեր մշակութային օջախների ֆինանսավորման տրամաբանությունը, այսինքն ոչ թե փակել այն, որ լավ չի աշխատում, այլ ավելի շատ խրախուսել նրանց, որոնք ավելի լավ են աշխատում պայմանական։ Այո, այո։ Գիտեք, որովհետև միշտ չէ, որ մենք կարող ենք եկամուտների տեսակետից կողմնորոշվել, հա, եւ երբեք կառավարությունը այդպիսի խնդիր չի դնում, որ ամենակարևոր բանը գումար վաստակելն է եւ այլն, բայց այո, ես ինքս որպես ոլորտը համակարգող մարդ համոզված եմ, որ այն ռեսուրսները, որոնք կան, դրանք լիարժեք չեն գործադրվում։ Եվ խթանման, պետական խթանման մեխանիզմներ ենք մտածում եւ մտածումը հետեւյալն է։ Բյուջեն, պետական աջակցությունը կավելանա այն դեպքում, երբ մենք տեսնենք արտաբյուջեի գեներացման ընթացքը, երբ մենք տեսնենք, որ այո, արդյունավետ աշխատանքի որակյալ բեմադրությունների ու համերգների, գրագետ մարքեթինգային ու PR արշավների արդյունքում տվյալ կառույցի հանրային ճանաչելիությունը, հաճախելիությունը բարձրանում է, հետևաբար բարձրանում են արտաբյուջետային միջոցները եւ պետությունը որպես խթան եւ որպես խրախուսում ավելացնում է պետական աջակցությունը։ Տեսեք, տասնամյակներ շարունակ եղել է շատ արատավոր մոտեցում, այդ ինչ ասեմ, սոցիալիզմ ասեմ, մշակութային, թե ինչպիսի ձևակերպում տամ, բայց ինչ էին ասում, ասում էին, դուք լավ եք աշխատում, ձեր վիճակը լավ է, օգնենք այս վատ աշխատողին, որ այդպես չի լինել, այսինքն վատ աշխատող չպիտի լինի, եւ ժամանակի ընթացքում կարող են տարբեր պատճառներով հավասարաչափ եկամուտներ չլինեն, հավասարաչափ հանրային ճանաչելիություն կառույցները չունենան եւ դա բնական է եւ դա նորմալ է, բայց ամեն դեպքում այն կառույցները, որոնք հանդես են գալիս որպես մեր մշակութային անձնագրեր, որպես մեր ազգային խոշոր կենտրոններ, մայր կառույցներ, այսպես եթե կարելի ասել, այս կառույցները իրավունք չունեն այսպես կիսատ-պռատ գործունեության։ Եվ մենք զուգահեռ նաև հենց այդ արտաբյուջեն գեներացնելու պայմաններ ենք ձևավորում, մենք ոչ միայն պահանջում ենք, այլև աջակցում ենք, որ տնօրենները հասնեն այդ խնդիրներին, թե օրենս դրական դաշտը կարգավորելու, որովհետև այսօր տնօրենները շատ կաշկանդված են կադրային քաղաքականություն որոշելու հարցում։ Ըստ էության, եթե քո աշխատակիցը կարգապահական խախտումներ չի անում, դու շատ քիչ հնարավորություն ունես կադրային փոփոխություն իրականացնելու, այսինքն տաղանդի մասնագիտական պիտանելիության չափանիշ կադրային քաղաքականության մեջ կիրառելը շատ դժվար է գործողորեն։ Բայց ընդունեք, որ մշակույթի ոլորտում մասնագիտական պիտանելիության չափանիշ որոշելը շատ դժվար է։ Շատ, շատ։ Սա այն է, ինչ այսինքն այս կարող է բերի նաև սուբյեկտիվ հա վերաբերմունք, ես չգիտեմ, աշխատակցի հետ ինքը խնդիր ունի անձնական։ Գիտեք, ես այսպես ասեմ, ես մի քանի չափանիշներ տեսնում եմ, մենք նույնիսկ մշակել ենք այդ փաստաթուղթը, թե ասենք դերասանի ստեղծագործող անհատի արդյունավետությունը աշխատանքի ինչ չափանիշներով կարող են որոշարկվել, հա։ Դա կարող է լինել հետևյալը, օրինակ ինձ շատ հետաքրքիր է, եւ հիմա դեկտեմբերից ես թատրոնների տնօրենների հետ այդ թեմայով հանդիպումներ եմ ունենալու, թե քանի հրավիրյալ ռեժիսոր կա եւ քանի հրավիրյալ դերասան կա, այսինքն այդ փոփոխությունը կառույցի ներսում, որովհետև թատրոնների թշնամին կայուն կենցաղն է, անփոփոխ ստեղծագործական հարաբերություններն են։ Ես դրա համար իմ վերաբերմունքը հստակ ասել եմ, որ բացառիկ դեպքերում է արդարացված գեղարվեստական ղեկավարի դերը թատրոնում, որովհետև պետական գույքը, պետական ռեսուրսը պետք է շատ ազատականացված լինի, դա մի մարդու ճաշակի ու մի մարդու չափանիշի տեղ չէ։ Տնօրենը գալիս է, ներկայացնում է զարգացման ռազմավարություն եւ տնօրենին է լիազորված որոշելու, թե ովքեր են որոշելու գեղարվեստական ուղղությունը իր կառույցի։ Եվ դա չպիտի լինի միահեծա միանձնյա որոշման տիրույթ։ Եվ չափանիշներից մեկը մամուլի հրապարակումները այս կամ այն դերասանի կամ ներկայացման մասին, մասնակցությունը միջազգային եւ հանրապետական հյուրախաղերի։ Խնդրում եմ, էլի մամուլի վրա մի դրեք էլի դա։ Գիտեք, բայց սա կարող է խթանել նաեւ, որ մամուլը որոշակիորեն այսպես գրագետ դառնա մշակութային արդյունքը վերլուծելու հարցում։ Թողեք լավատես լինեն միամտաբար եւ թողներեն ինձ լրատվամիջոցները, բայց այո, մշակույթի գրագետ լուսաբանման խնդիր ունենք մենք։
հարաբերականորեն գրագետ, ես չեմ խոսում պրոֆեսիոնալ մեկնաբանության մասին, հա։ Եվ գիտեք, կարող են նույնիսկ հյուրախաղերի չմասնակցել, բայց ինչ-ինչ պատճառներով, ֆինանսների բացակայության կամ այլ, իսկ քանի հրավեր եք ստացել, այսինքն աշխարհում ձեր տեղը գիտեն թե չգիտեն։ Ես չեմ ուզում հիմա անուններ տալ թատրոնների, որովհետև ամեն իմ նման, ուրեմն, խոսքից հետո իրարանցում է սկսում, բամենք, բա ինչու եւ այլն, եւ դա ինձ դուր է գալիս, անկեղծ ասած, այդ անհանգստությունը, բայց նաեւ պետական աջակցությունը պետք է գնա հենց այս կառույցներին։ Եվ հիմա տարեվերջին ես միջազգային հյուրախաղերի մասնակցած եւ հաջողություններ գրանցած տնօրենների, թատրոնների ղեկավարների հետ ասուլիս կտամ, եւ այնտեղ կտեսնենք, որ այո, պետական աջակցությունը, լուսաձայնային տեխնիկայի ձեռքբերման, գույքային բարելավման, կապիտալ ինչ որ բարեկարգման հարցում առաջնահերթություն է տրվել հենց այդ կառույցներին։ Եթե սա պետություն է, եթե մենք լիազոր մարմին ենք, մենք ամեն մի հատկացման արդյունքը մաքսիմալ տեսանելի պետք է ունենա։ Կոպիտ ասած ժամանակին Քրք Քրքորյանը փրկեց թատրոնները ոչնչացումից, այն ժամանակ նման վտանգ կար, հիմա արդեն պետությունը սանձնել է, հա, այդ դերակատարումը արդեն վերցրել է իր ձեռքը։ Տեսեք, նախորդ 2 եւ 20 թվականին եւ 21 թվականին էական կապիտալ ներդրումներ են արվել կառույցներում թատերահամերգային, նաեւ թանգարանային, պատմության թանգարանի, պատկերասրահի ամբողջ օդափոխության համակարգը, մեր թատրոններում լուսաձայնային տեխնիկայի բարեկարգումը, կացայատուն եւ այլն եւ այլն, եւ աննախադեպ ներդրում է լինելու 2022 թվականին շուրջ 1 միլիարդ դրամ հատկացվելու է հենց նման, ուրեմն, ձեռքբերումների եւ նման ծրագրերի համար։ Բարո Խզմալյան, խոսքերացում եմ խնդրում, եւ սա մենք անում ենք հենց այն նպատակով, որ եթե մենք խնդիր ենք ձևակերպում գումար վաստակելու, նաև պայմաններն ենք ստեղծում, որովհետև առանց լավ տեխնիկայի դու չես կարող գումար աշխատել, առանց բարենպաստ միջավայրի ու պայմանների դու չես կարող ավելացնել հանդիսականների քանակը։ Այսինքն պետությունը, այո, անում է իր ներդրումը եւ ավելի հստակ ու որոշակի է դարձնում իր պահանջը տնօրենի ու կառույցի հանդեպ։ Քանի որ խոս գնաց թատրոնների մասին, Մնջախաղի թատրոնի մասին եմ ուզում հարցնել, որովհետև այդ խնդիրը, եթե չեմ սխալվում, արդեն 15 կամ 20 տարի այսպես կախված է մնացել այն ժամանակ դեռ մշակույթի նախարարության վրա, ընդհանրապես թատերական այդ միջավայրի վրա ինքը բավական լուրջ ազդեցություն ունեցող խնդիր էր, որպես այդպեսին, որովհետև ըստ էության մենք ունեինք թատրոն, որը թատրոն չի։ Հիմա այդ խնդրին ինչ-որ լուծում տրվելու է, թե ոչ, այնուհանդերձ։ Խնդրին լուծում տրված է արդեն, եթե հիշում եք 2019 թվականին մենք հայտարարեցինք, որ շենքի հարցը կարգավորված է, ամեն ինչ կա, հատկացումները կան, արդեն իսկ գնում են շինարարական աշխատանքներ, վարչական հատվածը բավական աշխատանք կատարվել է եւ արդեն մյուս տարի բուն, դահլիճը, բեմը եւ դրանք արդեն բյուջեում ֆիքսված գումարներ կան, աշխատանքները ընթանում են, այնպես որ այստեղ որևէ խոչընդոտ լուրջ կամ խնդիր չունենք եւ մեծ հույս ունեմ, որ արդեն մյուս տարի Մնջախաղի թատրոնը կմտնի իր շենք, կունենա իր տանիքը եւ հանդես կգա նոր գաղափարներով եւ նոր բովանդակությամբ, որովհետեւ այստեղ կա նաեւ հարց, եւ ես միշտ անկեղծ եմ իմ միջավայրի հետ, իմ գործընկերների հետ, այո, այնինչ հասնում է մեզնից մենք պիտի անենք, բայց այնինչ հասնում է ստեղծագործողներից իրենք էլ պիտի անեն, այսինքն մենք այսօր կարիք ունենք նոր ֆորմաների, նոր գեղարվեստական ձևերի, նոր որոնումների, եւ ես հույս ունեմ, որ երբ պայմանները կստեղծվեն, Մնջախաղի թատրոնը իր ամբողջ տարերքով կմտնի այդ պրոցեսի մեջ, դա շատ կարեւոր է։ Բարո Խզմալյան, տեսեք, 2020 թվականին պանդեմիայի պայմաններում երբ սահմանները փակվեցին, եւ այլն, ինքը շատ հետաքրքիր պրոցես տեղի ունեցավ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները սկսեցին շրջել Հայաստանի Հանրապետությունը, այսինքն այստեղ հարցը վերաբերում է մշակութային օբյեկտների ճանաչելիությանը, այսինքն մարդիկ կային, որոնք իրենց համար հայտնագործեցին Հայաստան, այսինքն պարզվեց, որ շատ հեռու գնալ պետք չէ, Հայաստանում կան այնպիսի կոթողներ մշակութային ճարտարապետական, որ ըստեյության նմանը չունեն որևէ տեղ։ Բայց միևնույն է, այդ խնդիրը մնում է, մշակութային օբյեկտների ճանաչելիության հարց կա, մենք միևնույնն է դա ունենք եւ ներքին տուրիզմի համար, եւ արտաքին տուրիզմի համար, դրսից եկողների համար։ Հիմա ինչ պետք է արվի, որ այդ խնդիրը գոնե, ես չեմ ասում այդ մասին անընդհատ գոռալը, բայց այդ խնդիրը գոնե ինչ-որ չափով մենք կարողանանք լուծել։ Այս խնդիրը շատ կարեւոր է, մեծ հաշվով մենք չենք ճանաչում մեր հայրենիքը, ցավոք սրտի չենք ճանաչում, եւ այնինչ չես ճանաչում, պատասխանատվության աստիճանը չի կարող լինել բավարար,
Դրա համար մենք խնդիր ունենք եւ կրթական տարբեր ծրագրերով դականենք եւ արդեն իսկ որոշ միջոցառումներ իրականացնում ենք, օրինակ կատարողական արվեստի, ժամանակակից արվեստի միջոցառումները մենք իրականացնում ենք պատմամշակութային հուշարձանների տարածքում, որպեսզի համերգ լսելով մարդիկ նաեւ ծանոթանան այդ կոթողին, այդ գլուխգործոցին։ Մեր ժամանակ առ ժամանակ մենք դա հանգիստ սկանդալներ ենթունենք։ Ես նկատիչ ունեմ հարսանեկան արարողությունները, թեպետ եթե անկեղծ լինեմ, այո, պիտի լինեն նաև հարսանեկան արարողություններ, բայց դա պիտի ծայրահեղ, առավելագույնս կարգավորված ընթացք լինի, հստակ ձևակերպված լինեն չափանիշները, թե ինչ պայմաններով մարդիկ կարող են պսակադրության արարողությունն իրականացնել այս կամ այն հուշարձանի տարածքում, որովհետև մեր արժեքները շատ են, այդ արժեքների հետ կապված դրանց պահպանման ու դրանց միջազգայնացման հետ կապված խնդիրներն են շատ, եւ հույս դնել, որ մենք կկարողանանք առանց լրացուցիչ միջոցների զուտ պետական աջակցությամբ պահպանել եւ կարգավորել այս խնդիրները, սա մի ամտություն է։ Դրա համար ամեն ինչ պիտի գործադրվի, որպեսզի կառույցները ունենան իրենց հոգսերը հոգալու մաքսիմալ հնարավորություններ եւ միջոցներ։ Տեսեք, եվրոպական ժառանգության օրերը մենք համերգը իրականացրեցինք Երևույթի տաճարում, եւ տասնյակ հարյուրավոր մարդիկ առաջին անգամ տեսան այդ շքեղությունը, այդ տաճարի, եւ համանման միջոցառումներ պիտի լինեն, որովհետեւ մեր խնդիրն է ճանաչել տալ հուշարձանը, անգամ տվյալ համայնքի հուշարձանը համայնքի բնակիչը չգիտի, եթե ճանաչեց, անմիջապես պատասխանատվություն կկրի, որովհետև վերջին շրջանում մենք շատ ենք խոսում մեր թշնամիների բարբարոսության մասին, հա, բայց մենք պիտի ավելի շատ խոսենք մեր իսկ սխալների մասին, թե մենք ինչ վերաբերմունք ունենք մեր հուշարձանների համար։ Ես հետ էի ուզում ասեի, մի կողմից էլ առավելությունը այն է, որ ինչ որ բաների տեղը չգիտենք, որովհետև պխտորել է ամեն ինչը, չենք հաջողացնում, պարզ պատճառով, որ տեղը չգիտենք։ Գիտեք, տեսեք օրինակ Սևանի ճանապարհին այն հայտնի արձանների վերականգնման պրոցեսում արդեն իսկ պղնձե թիթեղներ են գողանում, գանձագողության խնդիրը հնագիտական արժեքների, և սա միայն վերահսկողական մեխանիզմներ մշակելով, միայն ուժեղացնելով պետական վերահսկողությունը, իրավապահ մարմինների աշխատանքը ակտիվացնելով, հարցը չենք կարգավորի, եթե հարցը կարգավորված չգիտակցության մեջ։ Իսկ դա կարելի է անել միայն կրթությամբ, և աննախադեպ ծավալների են հասնում մշակութային կրթական ծրագրերը, որոնք մենք իրականացնում ենք։ Հետ էի ուզում հարցնել, որովհետև մշակութի նկատմամբ վերաբերմունքը, բաց նրանց, որ ընտանիքից է գալիս, ամեն ընտանիք պիտի ու աշխատի ուղղությամբ, գալիս է նաև կրթական համակարգից, դա նախակրթարաններն են, դա դպրոցներն են, ինչ է արվելու կամ ինչ է արվում, որպեսզի աշակերտները, երեխաները սկսեն սովորել ոչ միայն թե մենք ինչ ունենք, այլ ինչպես պետք է վերաբերվենք այդ ամենին։ Պետք է մաքսիմալ մեղմացնել ուսուցողականությունը, դիդակտիզմը, պետք է երեխայի հետ շփվել էմոցիոնալ կրթության սկզբունքով, այսինքն գիտելիքը ձեռք բերվի ակամա, երբ ընդգրկվում ես մի պրոցեսի մեջ, որից դուրս ես գալիս եւ դուրս ես գալիս արդեն նոր գիտելիք ձեռք բերած։ Մենք փայլուն ուղակի նախագծեր ունենք, դա դասարան պլյուս դասականն է, որը իրականացվում է Գաբրիել Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնում, որի ընթացքում երեխաները կուլիսներից ներկայացում են դիտում, մտնում են հանդերձարան, մտնում են գրիմանոց, հետո բեմադրական փորձեր են անում, քննարկում են, հանդիպում են ամենաճանաչված արվեստագետների հետ, եւ ըստ էության լրջանում է վերաբերմունքը թատրոնի հանդեպ, և թատրոնը, որ ընկալվում է որպես տնաս ու իմ բազություն և կատակաբանություն, այլևս հասկանում են, որ սա մի ամբողջ արդյունաբերություն է, մի ամբողջ համակարգ է, և սա խաղուպար չէ, դա կարող է թվալ խաղ, բայց դրան նախորդում է մի ամբողջ կազմի հսկայական աշխատանք, և արդյունքը եղավ այն, որ այս տարի դասարան պլյուս դասականի, այսպես ասած, ավարտական ներկայացումը տնօրինությունը ուզում էր ընդգրկել խաղացանկի մեջ իրենց։ Մենք ունենք դասանախագիծը սիմֆոնիկ նվագախմբի հետ, մենք ունենք քո արվեստը դպրոցում, որ մեր լավագույն արվեստագետները մեկնում են դպրոցներ, հանդիպում են աշակերտների հետ, մինչ այդ աշակերտների շրջանում այսպես տեղեկացման պրոցես է ընթանում, թե ով է գալու, ինչ նվաճումներ ունի և այլն, սրանով նաև մշակույթի մարդու հանրային վարկանիշն ենք մենք բարձրացնում, և մյուս տարվանից արդեն նաև վարչապետի հանձնարարականով դասարվեստ նախագիծը կմեկնարկի, որի շրջանակներում հատուկ պայմաններով, շատ կարճ ժամանակահատվածով մեր լավագույն կտավները, այսպես
կայցելեն համայնք, կայցելեն մարզեր եւ այդ կտավների շուրջ կկազմակերպվեն դասախոսություններ, հանդիպումներ, քննարկումներ եւ դա կվերադառնա նորից պահոց։ Սրանք շատ կարեւոր բաներ են, որովհետեւ մենք նախ պատրաստում ենք ապագա գրագետ հանդիսատեսին եւ ընկալողին եւ փրկում ենք պրիմիտիվ 60-ից մշակույթի ընկալումը, ել չեմ ասում, որ դա հսկայական դեր ունի նաեւ մասնագիտական կողմնորոշման առումով։ Խոս գնաց մարզեր դեպի խոսքի մասին, բայց այստեղ խնդիր ունենք կապված մարզերում մշակույթի վիճակի հետ։ Ինչու՞, որովհետև տեսեք, սկզբունքորեն, հա, մենք ունենք խոշոր քաղաքներ, ասենք Երևան, Գյումրի, Վանաձոր, Կապան, հա, այդ մեծ համայնքներում ինչ որ չափով այդ ամենը կազմակերպված բնույթ ունի եւ սկզբունքորեն նաեւ որոշակի էֆեկտիվություն ունի։ Խորհրդային շարժանում գյուղերում կային մշակույթի տներ, որտեղ այդ ամեն ինչը տեղի էր ունենում, այսինքն գյուղի ժողովուրդն էր, որը զբաղված էր։ Գյուղացին շատ իր համար շատ դժվար է վերկենալ գալ Երևան, ասենք պատկերասրահ կամ թատրոն։ Հիմա այդ կապը ապահովելու համար ինչ է արվում։ Նախ դրամաշնորային ծրագրերը, որոնք մրցույթները մենք հայտարարում ենք, որպես առաջնահերթություն դրված է հետևյալը, որ ընդունվելու են այն նախագծերը, որոնք մասամբ կամ ամբողջապես իրականացվում են մարզերում, որոնք ենթադրում են մինչ համայնքային հարաբերություններ եւ այսպես խառը կազմերի ձևավորում։ Սրանով մենք խթանում ենք որպեսի մայրաքաղաքի կամ ասենք մարզկենտրոնների ստեղծագործական ներուժը ապակենտրոնացվի։ Դրանից բացի մենք իրականացնում ենք թիկունքը մշակույթ նախագիծը արդեն 2 տարի եւ դա փայլուն արդյունքներ ունի, որտեղ լավագույն արվեստագետները լավագույն կատարումներով, օրինակ դուք հիշում եք, դա պատմական բան էր, որ ֆիլհարմոնիկ նվագախումբը Բերթի դենդրոպարկում համերգով հանդես եկավ եւ բազմաթիվ նման նույնիսկ միջազգային փառատոնները մենք մասամբ տեղափոխում ենք համայնքներ։ Եվ պետք է, ես հասկանում եմ ձեր հարցի իմաստը, այնպես անել, որ մարզերում ոչ միայն այսպես հյուրախաղային տրամաբանության մեջ մշակութային կյանքը ակտիվանա, այլև հենց մարզը ինքը սկսի արտադրել մշակութային արդյունք։ Հա, որտեղ գյուղն էլ պիտի այդ product-ը տա, այսինքն միայն խնձոր աճեցնել չի։ Այո, այստեղ գիտեք, երևի ավելի առաջատար դիրքում է ժառանգության հատվածը, ժողովրդական արհեստների հատվածը։ Այսինքն շատ բան կարված, իսկապես շատ բան կարված կատարողական արվեստների տեսակետից առայժմ գերազանց մասով, այո, պիտի լինի այնպես, որ կարող ուժերը մեկնեն եւ աշխատեն մարզերի մեր գործընկերների հետ, որովհետեւ սա շատ խորքային ավելի process է այնպես անել, որ օրինակ ունենանք, չգիտեմ, առաջադեմ թատրոն հերավոր որևէ համայնքում Հայաստանի։ Սա զուտ մենեջմենտի խնդիր չէ, այստեղ բազմաթիվ տնտեսական, սոցիալ հոգեբանական, ավանդական շերտավոր իրողություն է սա եւ որևէ մեկը չի կարող շատ կարճ ժամանակում սա կարգավորել։ Քանի որ խոս գնալ ժամանակի մասին, մեր ժամանակն էլ է կարգավորվում, շնորհակալություն զրույցի համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Հիշեցնում եմ, որ այսօր մենք խոսում էինք, զրուցում էինք ավելի ճիշտ կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի հարցերով նախարարի տեղակալ Արախազմալյանի հետ, մենք շարունակենք հանդիպել որոշակի հաջողությամբ եւ խոսել բոլոր այն խնդիրների մասին, որոնք ուզում են կամ պետք է ուզեն հասարակությանը։ Առայժմ